Շատ լավ։ Հիմա, պարոն Ավինյան, քանի որ ունեմ երկու հարց տալու իրավունք, ու եթե հարցերը իրար հետ փոխկապակցված են, ապա մի հատ հիմա կտանք, մեկն էլ հաջորդիվ։ Ուրեմն տեսեք, լրագրողներից մեկի հետ հարցազրույցի ընթացքում, հա, կարելի է այդպես ասել, ասեցիք, ինձ մի հատ փոս ցույց տվեք, որ 2024 թվին արվել է ու էլի փոս է մնացել։ Ու նենց շատ զարմացած էիք, որ տենց բան հնարավոր չի որ լինի։ Ես գնացի, նկարեցի, ենթադրում եմ դուք կամ համապատասխան վարչությունը տեսավ, ու հիմա այդ նույն տեղը անում են էլի ասֆալտ։ Այսինքն դա ինչ է նշանակում։ Անցած տարի դա երեք անգամ նույն տեղը ասֆալտ են արել, այս տարի գնացել նորից նույն տեղը էլի ասֆալտ են անում։ Ինչ է ստացվում, սա եթե ռեսուրսի անիմաստ վատնում չի, էլի, կամ վատ աշխատանք կատարել չի, կամ վատ հսկողություն չի, կամ այն տեղ հսկողության հարցը, որ անընդհատ բարձրացնում են, դրա արդյունքը չի, որտեվ տեղ հսկողության հարցը, եկեք մեկընդմիշտ պարզաբանենք, էլի, որ նաև ՔՊ ավագանիներն էլ տեղից չգոռան, որ դա օրենքով է կարգավորվում, միայն օրենքի խնդիր է, չափորոշիչ փոխելով կարելի է այդ հարցը լուծել։ Ընդամենը չափորոշիչ փոխելով։ Դա օրենքի նախագիծ չի, դա ավագանու նախագիծ չի։ Ընդամենը հրավերի մեջ բան ա փոխվելու։ Հիմա, պարոն Ավինյան, ինձ ասեք, որ դուք ոնց եք դա որակավորում, էլի, այսինքն 24 թվականի ասֆալտը, եւ շարունակելով միանգամից, որ էլի ձեզ ա ուղղված լինելու հարցը, եթե ելույթս լսել եք, ես ասում էի նախնական թույլտվության հետ կապված, որ հանձնաժողովում բացասական եզրակացություն ա ստանում, գալիս է ավագանու նիստ, դուք ավագանու նիստերի օրակարգից հանում եք, դա Շմագ օրենքի 16-րդ կետով, հա, կամ 6-րդ հոդվածի 16-րդ կետով, կարծեմ, գնում է որպես դրական, այսինքն ստացվում է, որ դուք կոպիտ ասած գարանտիայով նախնական թույլտվություն եք տալիս, դե հետո շինթույլտվությունը արդեն տեխնիկական հարցեր է, էլի։ Հիմա ստեղ էլ երկրորդ հարցն է առաջանում, արդյոք դուք դրա համար գումար վերցնում եք, թե չեք վերցնում, որ այդպես ապահովագրված կարողանում եք շինթույլտվություն կամ նախնական թույլտվություն տալ։ Շնորհակալ եմ երկու հարցերի համար էլ, պարոն Իսկանդարյան։ Ես, գիտեք, կարող էի չպատասխանել ձեր հարցին, որովհետև առաջին հարցից ձեր մեջ բերած իմ խոսքը արդեն իրականությանը չի համապատասխանում։ Դուք ձեր նախադասությունը կդժվարանամ վերարտադրել, բայց ես կարող եմ ասել այն, ինչ որ ես եմ ասել։ Ասել եմ, ժողովուրդ ջան, նախորդ տարի Երևան քաղաքում իրականացվել է 50 կիլոմետրից ավել միջին նորոգման աշխատանքներ։ Պարոն Իսկանդարյան, ուրեմն ասֆալտապատման աշխատանքները բաժանվում են մի քանի տեսակի։ Կա փոսալցման աշխատանքներ, կան միջին նորոգման աշխատանքներ, կան հիմնանորոգման աշխատանքներ, որոնք որ արդեն պահանջում են նաև նախագիծ։ Որոշ դեպքերում միջին նորոգման աշխատանքների դեպքերում էլ է լինում նախագծային որոշակի փաստաթղթավորում։ Ես խոսել եմ միջին նորոգման աշխատանքների մասին, որ կներեք, պարոն Իսկանդարյան, որևէ միտեղ եթե մենք փոսը լցնենք եւ դրա մոտակայքում եւս մեկ այլ փոս առաջանա հաջորդ տարի կամ նույնիսկ նույն տեղում, այդտեղ այո, տենց բան հնարավոր է։ Ես ասել եմ, Ժորժ ջան, 50 կիլոմետր միջին նորոգման աշխատանք ա արվել։ Այդ 50 կիլոմետրում որտեղ ա խնդիր արձանագրվել։ Իմ ամբողջ ասածի իմաստը այն է, որ մենք որակական նոր մակարդակի աշխատանքները պետք է բարձրացնենք եւ բարձրացրել ենք։ Այդ ենք անում մենք հիմա։ Ինչ վերաբերում է ձեր ակնարկին, պարոն Իսկանդարյան, արդյոք ես որևէ շինթույլտվության համար կամ որևէ այս տեսակի գործի համար գումար ստացել եմ, ստանում եմ, գիտեք, ձեզ ակնարկով կպատասխանեմ, ավագանու գործունեությունը հասարակական գործունեություն է, եւ ես վստահ եմ, որ դուք առանց ֆինանսավորման օրն ի բուն աշխատում եք երևանցիների շահերը պաշտպանելու համար։ Խնդրեմ, արձագանք։ Ուրեմն շատ շատ հետաքրքիր պատասխան էր։ Կա փոսալցման աշխատանք, միջին նորոգման ու հիմնանորոգում։ Ենթադրվում է, որ այդ աշխատանքներն էլ իրարից տարբերվում են քառակուսի մետրի չափերով, հա, այսինքն կոնկրետ մի փոսի առումով, օրինակ, եթե մի քառակուսի մետր է, ապա դա փոսալցում է, եթե օրինակ 50 կամ 100 քառակուսի մետր եւ ավել, օրինակ միջին նորոգում, եթե հողային աշխատանքներ են կատարվում, չգիտեմ, խիճ է տեղադրվում եւ ավազ, դա հիմնանորոգման աշխատանքներ է, նաեւ եզրաքարեր եւ այլն եւ այլն։ Տեսել ենք ոնց եք ասֆալտանում։ Բոլորն էլ տեսել են, քանդել էլ ենք մատով, ճկույթով։ Բայց հիմա այն որ խոսում եմ ես ասֆալտից, խոսում եմ այդ նրա համար, որովհետեւ այնտեղ չեք արել փոսալցում մեկ ու նույն փոսն եք նորից քանդում ու անում։ Անցած տարի նույն տեղը, նույն փոսը 3 անգամ եք արել միջին նորոգում։ Այդ 50 տոլի 52 կիլոմետրի մեջ որ դուք ասում եք, նույն փոսի մասին է խոսքը։ Ու այս տարի էլ եք նույն փոսը։ Ես գոնե հույս ունեմ, որ այս տարի գարանտիայով են այդ գործը անում։ Գոնե դրա հույսն ունեմ, որ դրա համար էլի պետբյուջեից փող դուրս չի գրելու։ Խոսքը օրինակ Լեռկամսար փողոցում գտնվող այդ ասֆալտապատման աշխատանքների մասին է։ 33/3, հա, կարծեմ շենքի դիմաց։ Այն որ ասում եք մենք առանց վարձատրության տքնաջան աշխատում ենք, պարոն Ավինյան, ստեղ դուք շատ մի հատ կարևոր նյուանս ասեցիք, բայց ձեր ՔՊ ավագանիները երբ են տքնաջան աշխատելու։ Մենք ճիշտ է տքնաջան աշխատում ենք, ու այո, ամեն մեկս մեր նաև զբաղմունքը, աշխատանքը, ֆինանսական միջոցների մուտքեր ունենք, որովհետև նաև պետք է ապրենք։ Այ բայց որ ՔՊ ավագանիներն էլ տես տքնաջան աշխատեին, թող ֆինանսավորումն էլ ոչինչ, մի ձև յոլա կտանեին, որովհետև մեր ավագանու նիստերը, հանձնաժողովի նիստերը նշանակում են միշտ ժամը 7-ին։ Ну, 6-ից հետո համենայն դեպս, որ աշխատանքից բոլորը գան հասցնեն, թեկուզ մենք էլ ինչքան էլ պայքարեցինք կամ ուզեցինք, որ հավելավճար տան զեկուցողներին։ Լավ, եթե ուզում եք սրան էլ արձագանքեք, եւ ես կհնչեցնեմ երկրորդ հարցս արդեն։ Դուք երկու հարց հնչել։ Չէ, երկու հարց ես դրա համար, ես դրա համար ասեցի, եթե երկու հարցը մեկում տեղավորվում է, տենց են հնչեցնում։ Երկու հարց արդեն հնչեցրեցիք։ Ես ձեզ կպատասխանեմ հիմա նաև ձեր այն հարցին, որ չքննարկեցինք, մասնավորապես Շմակ փորձաքննությունների մասով եւ ավագանու նիստով դրանց անցնել կամ չանցնելու մասով։ Պարոն Իսկանդարյան, ուրեմն ասեմ հետեւյալը։ Նախկինում, երբ որ հանվում էր Շմակ փորձաքննության նախագիծը նիստից, նախկինում հանվում էր դա։ Դա որևէ կերպ չէր ազդում այդ Շմակ լսումների արդյունքի վրա։ Այսինքն Շմակ լսումների արդյունքով եթե եղել էր դրական եզրակացություն, մենք եթե բացասական եզրակացությամբ ընդունեինք նիստով կամ եթե հանեինք նիստից, միևնույն է Շմակ փորձաքննության դրական լսումներով ինքը այդ նույն տրամաբանությամբ գնալու էր համապատասխան բոլոր ընթացակարգերը անցնել։ Հիմա մենք սկսել ենք չհանել, պարոն Իսկանդարյան։ Մենք նիստից չենք էլ հանում այդ հարցերը, որովհետև մեր իրականության մեջ որևէ բան չի փոխվում։ Եվ եւս մեկ անգամ հիշեցնեմ, հարգելի գործընկերներ, Շմակ փորձաքննությունների լսումների այս պրոցեսը միշտ չի, որ ուղիղ փոխկապակցված է այն վերջնական նախագծերի հետ, որոնք որ կարող է հաստատվեն քաղաքապետարանի կողմից, կարող է չհաստատվեն քաղաքապետարանի կողմից։ Վերջին արձագանք։ Վերջացրեք, վերջին արձագանք։ Լավ, վերջին արձագանքով ուրեմն այդպես կասեմ, տեսեք, դե պարոն Ավինյան, եթե ես ձեր պատասխանից թեկուզ խճճված էր, շատ ակնարկներով էիք պատասխանում, ուղիղ չեք ասում, փող վերցնում եք, թե չէ, բայց եթե ենթադրենք, որ դուք դրա համար գումար չեք վերցնում, ես ավագանու օրակարգերի նախագիծ եմ ներկայացրել, որը որ ենթադրում է այդ ռիսկից խուսափել, այսինքն այն 16-րդ կետով որ գրած է, որ պետքա լինի որոշում, որոշումը չլինելու դեպքում, այսինքն նիստերի օրակարգից հանելու դեպքում դա գնում է որպես դրական։ Լոգիկան դրանում է, իմ ասացի, ես նախագիծ եմ ներկայացրել, կարծում եմ դուք էլ կարող եք կարդալ այդ նախագիծը, հարցերի դեպքում իհարկե կպատասխանեմ եւ ձեր ավագանիներին էլ, ՔՊ ավագանիներ նաև հորդորեք, որ կողմ քվեարկեն այդ նախագծին, որտեվ դուք այդտեղ ենթադրում եմ ռիսկայնություն չեք տեսնում, եթե անձնական շահ այդտեղ չունեք։ Ես այդպես եմ դրան որակում ու նաև տեսեք, մեկ էլ Լևոն Հովհաննիսյանը ու տիկին Վարդանյանը շատ էին խոսում, որ գազելի տերերները գերշահույթներ էին ստանում։ Ես անցած նիստին կամ նախ անցած նիստին դրա հետ կապված հարց բարձրացրեցի ու չթողեցիք, որ տիկին Վարդանյանը պատասխանի։ Հիմա ենթադրում եմ այդ հարցին թեկուզ թող Լևոն Հովհաննիսյանը կարա պատասխանի, որտեվ ինքն էլ էր գազելի մասին շատ խոսում հանձնաժողովի նիստի ժամանակ։ Այսքանով ես կվերջացնեմ։ Պարոն Իսկանդարյան, գիտեք, կոռուպցիայի վերաբերյալ դասեր, կարծում եմ, կարող եք վերցնել ձեր քաղաքական լիդերներից եւ առաջնորդներից, ովքեր որ այդ համակարգի հիմնադիրներն են այս երկրում, եւ իրականում ես մի բանում վստահ եմ, պարոն Իսկանդարյան, կոռուպցիոները դա մարդու տեսակ է։ Եվ իրականում այդ մարդու տեսակը, նու կարա ժամանակի ընթացքում, այո, համակարգը իրեն այնպես վերափոխի, որ այդ տեսակը ամբողջապես ձևախեղվի եւ մարդը դառնա կոռուպցիոներ, բայց եթե կոռուպցիայի վերաբերյալ ձեզ որևէ բան հետաքրքրում է, ես ձեզ վստահեցնում եմ, ձեր քաղաքական շրջապատում դուք դրա վերաբերյալ մանրամասն տեղեկացումը կարող եք ստանալ։